Վերջին շրջանում Հայաստանում նորակառույց շենքեր նոր օրի ավելանում են։ Դա մի կողմից լավ է տնտեսական իմաստով, մյուս կողմից վատ, քանի որ երբեմն այդ շինությունները փաստացի խախտում են հարակից բնակիչների իրավունքները։ Վիճաբանության առարկա հանդիսացող խնդիրներն էլ լինում են տարբեր։ Տարածքը դառնում է խոնավ, պատերը ճաքում են, կորչում է լուսավորությունը, ընդհուպ լինում են փլուզման դեպքեր։ Նոր շինարարության հեղինակներն էլ պնդում են, տարածքի հին բնակիչները փորձում են իրենց բնակարանը անհամեմատ թանկ գնով վաճառել։ Սակայն մեզ հասած դեպքեր են եղել, երբ առանց բնակարանի սեփականատիրոջ համաձայնության կամ իմացության քանդել են նրա շինությունն ու փոխարենը կառուցել նորակառույց շենքեր, որոնք նույնիսկ չեն պահպանել անվտանգության տարրական նորմերը։ Սասուն ազգագրական երկի պարի խմբի ղեկավար Գաթաբենդի հիմնադիր Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանը ևս տևական ժամանակ է ինչ պայքարի մեջ է մտել օկտագոն սպառողական կոոպերատիվի հետ։ Պատճառը կրկին սեփականության իրավունքն ու բնակարանային խնդիրներն են, որը կողմերին հասցրել են դատարան։ Մեր օրերում մարդիկ փորձում են նույնիսկ չնչին բաներից գումար վաստակել։ Այդ աշխատանքի անունը մեկը նենգափոխելով դնում է բարելավում, մյուսը բարեգործություն, մեկ ուրիշն էլ ներդրում։ Ներդրումների համար բարենպաստ միջավայր է հատկապես կառուցապատումը, այն էլ ուրիշների հաշվին։ Համենայն դեպս այդպես է կարծում Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանն, ով տարիներ շարունակ պայքարում է սեփական իրավունքների համար։ Նրա համոզմամբ ոչ մի իրավական և ժողովրդավար երկիր չի վարվի իր քաղաքացիների հետ այնպես, ինչպես Հայաստանում վարվեցին իր հետ։ Այս տարածքը ուզեցել են ձեռք բերեն, հետո այդ իրենց գործունեությունը ծավալեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեն տալիս է այս եզրակացությունը դեռ 18 թվականին Հայկ Մարությանին, դիմելով, որ զերծ մնացեք այդ տարածաշրջանից։ Եթե դուք ուզում եք իրոք ձեր ներդրումները անեք, ձեր, չգիտեմ, բարելավեք, բարեկարգեք, քաղաք Երևանը շինանա, ուրեմն պետք է այս կարգավիճակը ունենա. 60%-ը կանաչապատում, 40%-ը ուրեմն նոր շինարարություն։ Ցույց եմ տալիս բոլոր սիրուն նկարչությունները։ Երևի մեր ամենահետաքրքիր նկարիչն ով է, Այվազոսկին, չգիտեմ որ մեկը, ասենց նկարչություն չեն կարողացել արել։ Դե տեսեք, այս սաղ նկարչությունը տվել են, որ Բաքի բնակիչները, ճարտարապետները, եսիմ նախարարները տեսնեն ուրախանան այն մարդ, ասեն ես ինչ կառուցա կառուցում եստեղ։ Հիմա որ մեկ անձը ես օրինակի համար տեսնեմ, իմ երեխա համար կասեմ, չլինի սա։ Սիրով նայեք։ Տեսեք, տեսեք։ Դեկեք, հլման եկեք, տեսեք, այստեղ գտնեք այդպիսի բան, այդքան տարածություն կա, թե չէ։ Շինարարությունը, որը ընդանում է Երևան քաղաքի Թումանյան երկրորդ անցուղի 5/9 հասցեում, իրականացնում է օկտագոն սպառողական կորպորատիվը, իսկ Անդրանիկ Մանուկյանի սեփականություն հանդիսացող տարածքը, որի ընդհանուր մակերեսը կազմում է 471 քառակուսի մետր, գտնվում է անմիջապես դրա հարևանությամբ։ Շինարարները տան հիմքերին շատ մոտ խորոփոսեր են փորել, ճակեցնելով տան պատերը, իսկ շինարարության միուսյուն նել բերել դրել են նրա հողատարածքի վրա, քանդելով տանը կից շինությունը։ Այդպես է համենայն դեպս մեզ ներկայացնում մեր զրուցակիցը։ Եկել են այստեղ, այստեղ 8.5 մետր պետքա թողեն, հա, իրենց իմ պատից իրենց պատը։ Արդեն իսկ խոսեմ իրենց նախագծով։ 6 մետրի են դրել։ 6 մետրը դրել են դեռ քիչ չի, 2.5 մետր էլ էս բաներն են, կոնսուլներն են եկել, հիմա կտեսնենք այստեղից։ Խախտել գնացել են։ Հա, այստեղ էլ արդեն նախագիծը փոխվել, իմ բակն է, իմ բակը կա, իմ բակը իրենք դարձրել են իրենց բակ, գրանցել են իրենց վրա։ Երբ որ դրեցին, հեսա տեսնում եք, այս արմատուրեքը դրեցին, ես արդեն անմիջապես այդ, որ ասում եմ 6 մետր, հասկացա հստակ իմ գլխի գալիքը։ Այնուամենայնիվ, այսօր կրկին շինարարներն անցել են աշխատանքի, պատճառը քաղաքապետանի շինթույլտվությունն է, որն անհասկանալի պատճառներով ստորագրել է արդեն երբեմնի դարձած նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը պաշտոնանք լինելուց ժամեր առաջ։ Տարածքը, որտեղ կառուցվում է 12 հարկանի նորակառույց շինություն, 1938 թվականից եղել է տնտեսվարող օբյեկտ։ Ժամանակակից մոտիվներով խոստացված շինության շինաշխատանքները Անդրանիկ Մանուկյանի համար եղել են անսպասելի։ Դրանց մասին ինքն իմացել է, երբ փորձել է զրոնիշը կառուցել։ Իսկ սկզբանե Երևանի քաղաքապետանի քաղաքաշինության վարչությունը չի թույլատրել սկսել շինաշխատանքները քաղաքաշինական եւ անվտանգության նորմերի խախտումները հաշվի առնելով։ Դրա վերաբերյալ արգելքն այսօր համված չէ, ինչն այդպես էլ հաշվի չի առնվել կառուցապատող ընկերության կողմից։ Ըստ մեր զրուցակցի, այդ մասին են փաստում տարածքում այսօր ընթացող աշխատանքները։ Սա հիմնական զրոյական նախագիծն է։ Հիմա այստեղ նայեք,
Զրուական նախագիծը իրան գծում են եւ գլխավոր հատակագիծ է սա։ Այս գլխավոր հատակագծի վրա ինչ ագրված է ստեղ ներողություն։ Քանդման ենթակա կառույցներ։ Քանդման ենթակա, ով է ձեզ իրավունք տվել, որ դուք իմ գույքը քանդեք եւ գլխավոր հատակագծի վրա դուք ինքներդ, ասենք ասած, գրեք, սա պաշտոնական փաստաթուղթ է։ Ուզ այս էլ դրել են հարևանի այն բազմաբնակարան կառույցը, որ կա մեր բակում մտնեք։ Այստեղից լագներով ցույց են տվել, համ իմ տունը պետք է քանդվի, համ այս հարևանի տունը։ Բայց ով է իրավունք տվել, ես հարգ եմ տալիս, հավաք եմ տալիս գույքին, 30 տարի այստեղ 40 տարի ապրում եմ։ Տարածքում շինաշխատանքներին դեմ են եղել նաև բնակիչները, որոնց թվում եղել է նաև երգահան Արթուր Մեսչյանը, ով ի դեպ ամիսներ առաջ զբաղեցնում էր Երևանի գլխավոր ճարտարապետի պաշտոնը։ Արդյունքում բողոքող քաղաքացիների թիվը զգալի կրճատվել է։ Երկրորդ քաղաքացին, ով բողոքում է, գտնվել է Մոսկվայում, երբ իմացել է, որ իր բնակարանը բարի բունի մաստով հավասարվել է հողին։ Քանի որ ես արդեն բողոքներ ունեմ այս ամեն ինչի նկատմամբ, որ այս նման վիճակի մեջ են հասցրել իմ բնակարանը, հիմա ճիշտ է, այսպես քանդուք հարապա կմտածեք, թե այսպես էլ եղել է, բայց ինքը ներսում շատ նորմալ, ակուրատնի, շատ ույուտնի տուն է եղել։ Իրանք քանդել են, իրան շինարարության հետ կապված, իմ սեփական հողը անգամ քանդել են, որ ինչքան որ հիմա չգիտեմ երևում է թե չէ, դրանից այս կամից նաև այն կողմ իմ սեփականությունն է։ Դե խնդրեմ, թե փորել են ինչ են արել իմ այս զալը եւ կողքը, նաեւ ունեմ ննջասենյակ, որ բոլորովին այլևս գոյություն չունի։ Այստեղ չեմ եղել, ես նոր եմ Մոսկվայից վերադարձել, ես մի ամիս այստեղ եմ, քանի որ մի ամիս արդեն այստեղ եմ։ Ես քանի որ իմացա այս ամեն ինչը կատարվում է, արդեն իմ տունն են կիսել եւ ստացվում է, որ մտել են իմ սեփականության տարածք, ես վերադարձա Հայաստան, որպեսզի տեսնեմ ինչ է կատարվում։ Մյուս տան հետ կապված խնդիրները նաեւ, որ երբ որ իրանք սկսել են այդ իրանք շինարարական աշխատանքները կատարել, նաեւ վնասվել է իմ երկրորդ հարկի տունը, որը ամբողջովին ճաքերի մեջ է եւ դա ավարինի տուն է համարվում այս պահին, քանի որ իրականում շատ վտանգավոր է այդ վիճակում ապրելը։ Այդտեղ բավականին ծայրահեղ վատ վիճակում սեփական բնակելի տների սեկտորեր, որ մի մասը, չգիտեմ, հողից էին կառուցված կամ այնպես կիսականդ կամ կիսանորմալ բնակելի տներ էին շուրջ 2000 քառակուսի մետր հողատարածքի վրա։ Մենք այդ տարածքը իրացրել ենք այդ համապատասխան եզրակացության որոշման հիման վրա, Երևան քաղաքի խորհրդի այդ որոշման վրա, եւ հետագայում պատվիրել ենք նախագիծ 2000 քառակուսի մետր հողամասի վրա ընդամենը 500 քառակուսի մետր շինությամբ, այսինքն այսօրվա ստանդարտներով առնվազն 40% ծանրաբեռնվածությամբ են թույլ տալիս բազմաբնակարան բնակելի շենքեր կառուցել, մեր մոտ գրեթե 25%-ն է չի գերազանցում։ Մեր զրուցակցի խոսքով սկզբում ինքը դեմ չի եղել շինաշխատանքներին, կարծելով, որ բարի գործ է նախաձեռնել։ Կառուցապատող ընկերության աշխատակիցներից մեկն էլ վստահեցրել է նաև, որ շինությունը խոչընդոտ չի հանդիսանա տեղի բնակիչների համար, սակայն ավելի ուշ հասկացել է, որ ինքը խապված է եւ իր իրավունքները սկսել է պաշտպանել արդեն դատական կարգով։ Խախտումները սկսվել են դեռևս մոտ 2 տարի առաջ, եթե ոչ 3, երբ որ սկսվեց զրոյական նիշի շինարարությունը։ Այսինքն ավտոտնակների այդ ֆունդամենտ հասկացողությունը շենքի այդ ժամանակահատվածում մեզի ամեն գնով փորձում էին համոզեին, որ որևէ խախտում չկա եւ 20 մետրը պահպանված է ամեն տեսակի ամեն ձևով, սակայն երբ որ արդեն շինարարությունը սկսվեց, մենք արդեն տեսանելի դարձա, որ խախտումները կա, զրոյական նիշի մասով դիմեցինք վարչական դատարան, անվավեր ճանաչել զրոյական նիշի շինթույլտվությունը հիմքընդունելով, որ դա ասենք ակնհայտ նորմերի, սնիպի նորմերի խախտումով է կատարվում։ Մինչև դատարան ընդունեց վարույթ, մինչև գործողություն է կատարվավ, զրոյական նիշի շինթույլտվության ժամկետն անցավ։
Pastați stațiva, vor alea vas goițiun ciunet și întul tăuțiună. Vori hete vancov, mi-a stipat ca în hația rar ca pohelu, e alea vas ideea va bărna ca în ușciuneț, vor cea ca în acta în bavercean în celu, ca în vor ca vătan, ca apagaim, nu în bărna cărcan velu. Mamă chiar ni băochițe tot, data ni ierco am sov ca să stume și închi ca ruțumă. Baiți ca ruța patoro și arna cum e aș hatel, nu în intensivul ce am hahtelov, data ni văciră. Manuchiană dimele dataran, Ieremanica a capetania noi neacan și întul tăuțiună vor pe svarcea ca în act am baver ճանաչելու acelu pahanjov. Datarana heratap mijloc e kirarel arnvazn 2 amsov kasetsnelov shinaut'yunum. Miche verchnakan vjirr patrast klinin. Aytuhandert khakapetan patshach mijosner chi kirarum vorpesi shinaraut'yun kangnetsvi patjarabanelov te verakhnish datan nerkayatsvel e bogok. Anartyunken naev postikanut'yun nerkayatsrats bazmativ bogokner. Bogokelem khakashinutyan urem Teșchakan, ha, harșeț, teșchakan, marmenin. Marti câtelen, ercu tari araj, eșa, ercu tari araj ce can, ait vor arten zogere drețin. Caseț drețin, tu ganețin, e ste greț grelenel, vor sa încna cama ha marbum, u iete caruțec, voșem, încna cama ci careli. Duc îngneret pe ca unenac popohuțun, nahag zimeș. U tăvețin sa ինձ եկա, որ ինձ պետք է պատասխան տան, տվեցին քաղաքապետարանին։ Հիմա հակահրդեհային անվտանգության այդ վարչությունը, տեսչությունը եկել էր ուսումնասիրություններ անցկացրել եւ արձանագրել էր բազմաթիվ խախտումներ, որի համար նաեւ տուգանել էր շինարարին եւ քաղաքապետարանին արձանագրություն էր տվել, որ այսպիսի խախտումներ կա, հաշվի առեք, երբ որ ընթացքը կլինի։ Համարյա 1 տարի քաղաքապետը ոչ մի շինթուլտություն չէր տալիս, անընդհատ ձգձգում էր այդ գործողությունը, ենթադրում եմ հենց այդ հիմքով։ Այնակ դեկտեմբերի 22-ին 21 թվականի անհայտ պատճառներով Երևանի քաղաքապետը ստորագրում է շինթուլտությունը, անտեսելով համ այդ խախտումները, որ արկա են, անտեսելով, որ որևէ փորձակնություն չի անցել այդ զորական նիշի, այսինքն 12 հարկանի շենքի կառուցվածքը, որի վրա պետք է նստի, որևէ մեկը չի ստուգել, արդյոք համապատասխանում է նախկին տված շինթուլտվության ավարտական ակտ կա թե չկա, մատնանշելով, որ զորական նիշը չի պահանջում ավարտական ակտ։ Ես չեմ ընդունում այդ հանգամանքը, քանի որ կա առանձին շինարարական թույլտվություն, ուրեմն դա պետք է ավարտեն, նոր դրա վրա շարունակությունը ստանան։ Ես ճիշտ ասած այդ եզրակացությանը ծանոթ չեմ, ինձ որևէ մեկը չի տրամադրել այդ եզրակացությունը, սկսենք այդտեղից։ Դա առաջինը, ես ասացա կառուցապատողը, որ ես էլ որպես ներկայացուցիչ։ Երկրորդը այդ մարմինը ստորագրել է հաստատուղթ, որով եզրակացությունն է դրական տվել, որ կարող է շինարարությունը իրականացվել։ Այսինքն մինչև նախագծի համաձայնությունը վերջինները ստորագրել են այդ հաստատուղթը։ Այդ ինչ փոխվեց, որ իրենց ստորագրած հաստատուղթը պարզվեց, որ այդքան էլ չպետք է ստորագրվեր, հա, տրամաբանությունը հետևյալն է, եթե դու այսօր տալիս ես, որ մի բան այնպես չի քաղաքաշինական տեսանկյունից, չգիտեմ, հրդեհային նորմալ խախտում կամ ինչ, բայց ժամանակ, որ ստորագրում էիք, ասենք, ինչ էիք ստորագրում, դա է հարցի մոտ առաջացնում։ Ոնց կարա նույն մարմինը, նույն շինության, որ որևէ բան չի փոխվել, նախագիծը նույն նախագիծն է, հողամասը նույն տեղում է, հարևանն էլ է իր տեղում, ոնց որ նախկինում է եղել հարևան, նենց էլ հիմա է հարևան։ Ինչպես ստացվեց, որ ասենք, այն ժամանակ, երբ որ եզրակացություն էին տալի, դրական էր եզրակացությունը, այսօր դրական չի։ Անդրանիկ Մանուկյանն ազդեց, հա, որ տենց եզրակացությունը փոխվեց, թե ինչ փոխվեց։ Հրշեջ քաղշինության տեսչական մարմինը տալիս է հիմնական իր եզրակացությունը արդեն ամբողջությամբ, այստեղ կա գրած։ Ինչ ասում։ Ասում է, որ ամբողջ այս խախտումներով է, շեղումներով է, եւ զավտել է իմ հողը, ես մարամաս կխնդրեմ դուք նայեք ու բանանեք, զավտել է իմ հողը, եթե սա փորձի կառուցել, դա արդեն զգուշացնում է քաղաքապետարանին եւ այլ եւ այլ։ Համարվում է ինքնակամ, ոնց որ այստեղ էր ասում ինքնակամ։ Ինքնակամ։ Այո, եւ քանդման ենթակա։ Որևէ նոր, որևէ չափանիշ երբևիցե, որևէ մեկը չի պահպանում այդ հանգամանքով։ Անտեսում են, որ ասենց ասեմ, քաղաքապետի այսօրվա խոսքերն ենք ասում, ասում է՝ տվյալ տարածքը վիճելի է։ Լավ, վիճելի է, հարգելի քաղաքապետ, իրականում վիճելի է, բայց
Եթե վիճելի է, ո՞նց ես վիճելի տարածքի վրա շինթույլտվություն տալ։ Դատանում նշված խնդրին առնչվող 6 գործ է քննվում։ Նախ, նույն շինարարությանն առնչվող զրոյական նիշն անվավեր ճանաչելու մասով ավտոտնակների շինարարությունը, որը շենքի հիմքն է։ Առանձին քննվում է 12 հարկանի շինության թույլտվության անվավեր ճանաչելու գործը։ Մեկ այլ դատական հայցով պահանջվում է նաև Մանուկյանին տան նախքին տեսքը վերականգնելու պահանջը։ Կան նաև հարուցված գործեր վնաս պատճառելու հիմքերով։ Այս գործերի մի մասը նախաքննության փուլում են, մյուսները դատարանում։ Տարօրինակ են մեկը մյուսին հակասող փորձագիտական եզրակացությունները, որոնցից մեկում մատնանշվում են անվտանգության նորմերը, իսկ մյուսում ընդհանրապես խախտումներ չեն արձանագրվել։ Փորձագետի համապատասխան եզրակացություններ ունի նաև կառուցապատող ընկերությունը, ըստ որոնց թույլատրվել է շինաշխատանքների իրականացումը։ Ըստ մեզ հասած տեղեկությունների, լավո նախագծերի և փորձաքննության կենտրոնը ինչ-որ կերպ կապված է Օկտագոն կոոպերատիվի սեփականատերերի հետ։ Ի դեպ, վերոհիշյալ փորձագիտական կենտրոնն արդեն լուծարված է անհասկանալի, բայց գուցե կասկածելի պատճառներով։ Փորձագիտական եզրակացությունն անհասկանալի իրավիճակ է ստեղծել այս գործով։ Փաստաբանը պնդում է, որ դրական եզրակացություն ստանալու համար կառուցապատողն օգտագործել է իր հնարավորությունները։ Նախագիծը երբ որ տվել են քաղաքապետարան, եզրակացությունը տվել ինչ-որ մի կազմակերպություն, որը եկել հրաժարվել է արդեն, որ իր եզրակացությունը ճիշտ է, ու պարզվել է, դա փորձագիտական այդ կազմակերպությունը պատկանում է կառուցապատողին։ Այսինքն ինքը իր փորձագետին, ինքը իր փորձակնությունով ինչ-որ եզրակացություններ է տվել, որի տեսչական սա մարմինները գտել են, որ արդեն անօրինական է։ Բոլորը միաձայն ասում են, որ դա խախտումներով է։ Այդ թվում ինսոլյացիան է խախտված, այսինքն Անդրանիկ Մանուկյանը տունը երբևիցե լույս չի ունենա, այդ թվում բանն է խախտված, սեսմակայունությունը, այդ թվում նաև սնիպի նորմերն են խախտված։ Սա իրանց փորձակնության ՍՊՆ-ն է։ Սա որ տանում է դադարան այս հայցով մտնում է, միթե կարող է, չէ, որ իրենք ճիշտ են, բայց տեսչականը, հրդային տեսչականը, որ բերում է արդեն ինքը իր փորձակնություն, այստեղ այդ Արմեն Մանուկյանը, որ որպես լիազորված անց, խախտումը վերցնում է իր վրա, որ ես խախտվել եմ, խախտումներ եմ արել ներողություն, այստեղ։ Ահա, ու սա արդեն ամենակարևոր բաներից, որպեսզի ՍՊՆ չլիցենզազրկեն, Արմեն Մանուկյանին կարելի ասել, որպես պատիժ հանում են գործից։ Սա արդեն հանցագործություն է, պես։ Լավո նախագծման և փորձաքննության կենտրոնն այս պահի դրությամբ լուծարված է սահմանափակ պատասխանատվության ընկերության իրավաբանական հասցե գրանցված է Երևան քաղաքի Փաստոս Բուզանդի 1/3-ը։ Ընկերության տնօրինության վերաբերյալ որևէ տեղեկատվություն մեզ այդպես էլ չհաջողվեց գտնել, բացի տեղեկատվում գրանցված մի հեռախոսահամարից, ինչպես պարզվեց հետագայում, դա ընկերության նախկին տնօրեն Սահակյանի հեռախոսահամարն էր։ Ընկերության հետ կապված կարող եմ ձեզ մի քանի հարցեր տալ։ Բոլորովին հարմար տես չտես։ Կներկայանաք որպես նախկին տնօրեն դուք եք, ալո։ Չէ, Ասիկյան, մի խանգարի, հարմար տես չտես։ Որտեղ գնում ես, ասում ա տերը, ով ա, այմար տերը երկնքում ա, բայց այստեղ մենք ուզում ենք հասկանանք, մեր պետությունը ունի օրենքներ, եւ այդ օրենքները գործում են թե չէ։ Ի տարբերություն Մանուկյանի, Օկտագոն ընկերությունում չեն կարծում, որ տարածքն ամբողջությամբ պատկանում է նրան։ Ընկերության իրավաբանի խոսքով տարածքը, որտեղ ընթանում է շինություն, Երևանի քաղաքորթի համապատասխան որոշմամբ իրացրել է ընկերությունը, ուստի այնտեղ կատարվող գործողությունները հակաօրինական լինել չեն կարող, քանի որ այդ տարածքում բնակվել է 80-ից ավելի տնտեսություն, որոնց բոլորի հետ վաճառքի պայմանագրեր կնքվել չէին կարող։ Անդրանիկ Մանուկյանի հողամասում առկա է երկու բնակելի տուն, գրանցված բնակելի տների, այսինքն այդ երկու հարևանի մեջ իր հարևանի միջև վեճ կա, հողի հետ կապված, այսինքն մյուս հարևանը գտնում է, որ Անդրանիկ Մանուկյանն ընդհանրապես այդ հողամասի նկատմամբ որևէ իրավունք չունի, մաքսիմում օգտագործման իրավունք, հաշվի առնելով, որ իր ինքնական բնակելի տունը, ինքնական կառուցված բնակելի տունը գտնում է այդ հողամասի վրա։ Ինչի եմ շեշտում ինքնական, որովհետև գրանցման հիմքերում, պետական գրանցման հիմքերում առկա է շինության բնութագիրը, որտեղ երևում է, որ նկուղն ամբողջությամբ ինքնական կառույցը, առաջին հարկում ընդամենը 30 մի փոքր ավել մակերեսով շինությունն է օրինական, մնացածը նույնպես ինքնական է, և երկրորդ հարկն ամբողջությամբ ինքնական կառույցը։
Իսկ օրինական շինություն ունի գրեթե միայն, այսինքն միայն առաջին արկում շուրջ 30 մի փոքր ավել քառակուսի մետր։ Ըստ փաստաբանի, տարածքի սեփականության իրավունք են ունեցել ինչպես Անդրանիկ Մանուկյանն, այնպես էլ քաղաքացիներ Ալբերտ Հակոբյանը եւ Հմայակ Հարությունյանը, ովքեր իրենց լիազորություններն արդեն փոխանցել են կառուցապատողին։ Մեր զրուցակիցը չի հերքում նաեւ, որ տարածքում ապրող քաղաքացիներն ի սկզբանե դեմ են եղել նախագծին, սակայն հետագայում ծանոթանալով բովանդակությանն ու դրա նպատակին, ստորագրությունը հետ են վերցրել եւ ըստ էության բողոքողներից այսօր մնացել է միայն Անդրանիկ Մանուկյանը։ Ըստ Խորշոդյանի, Մանուկյանի հողատարածքում առկա է երկու գրանցված բնակելի որոնցից մեկի սեփականատեր է հանդիսանում նաև քաղաքացի Մանուշակ Կավիցյանը, դա եւս վիճելի տարածք է համարվում։ Իրավունքը գրանցվել է միայն 2019 թվականի դեկտեմբերի 13-ին եւ շինությունների հողամասի մակերեսը նշված է 471 քառակուսի մետր, ընդհանուր համատեղ սեփականությունը, ինչպես ասացի, հարևանի հետ, բայց հողամասում առկա են եղել նաև այլ բնակիչներ, այսինքն եվս երկու բնակիչ, այդտեղ բնակելի տներ են ունեցել, որոնց գործերը, որոնց հետ կապված էլի դատական գործեր կան, քաղաքացիական, դատարանում են գտնվում այս պահին, այնպես որ այս 470 քառակուսին վերջնական չի, որ դա Անդրանիկ Մանուկյանին է, դրա առնվազն կեսը իր հարևանինն է։ Նշան, որ տվյալ իր պահին, ասենք մինչև շինարարական այդ կազմակերպությունը, այլ անձիկ փորձում էին Անդրանիկ Մանուկյանից վաղեմության ժամկետով այդ գույքը ձեռբերող ճանաչվեին, այսինքն դատարան դիմել էին եւ հայց էին ներկայացրել այդ մասով։ Ի դեպ երկու հոգի էին, երկու հոգուց բանով, ասենք ասեմ, ժամանակի շուտ է դատական նիստերի ժամանակ առանց մեզի տեղյակ պահելու օկտագոն ՍԿ-ի ղեկավար Լևոն Օրդուխանյանը նրանց հետ կնքում է պայմանագիր, սեսիայի պայմանագիր, այսինքն իրավունքի զիջման պայմանագիր, իբրև թե այդ երկու անձնավորությունը գումարով են արել, թե ինչ պայմանագրի չի երևում, թե նվիրատվություն, դժվար նվիրատվություն, ինձ թվում է գումարով են ձեռք բերել այդ իրավունքը, իբրև թե իրանք դառնում են այդ մարդկանց իրավահաջորդ եւ իրանք պետք է պահանջեն դատարանում։ Ալբերտ Հակոբյանի գործով վերակնիչ դատարան արդեն օրինական ուժի մեջ մտած դատական ակտով մերժել է ճարաբանությունը, դնելով, որ իրանք դեռ չհանդիսանալով իրավունքի տեր, իրավունք չունեին իրավունքը զիջելու։ Ուստի, քանի որ իրանք հլա տեր չեն, դուք ընդհանրապես տեր չեք կարող լինել, պարոն Լևոն Օրդուխանյան, եւ այդ վճիռը մտել է օրինական ուժի մեջ։ Ընկերության ներկայացուցիչը հավաստիացնում է, որ ընկերությունը պատրաստ է վերացնել եւ չեզոքացնել ցանկացած թերություն, խախտում, սակայն հակված չէ գնալ կասեցման, քանի որ այդ պարագայում տարածքը կմնա անսարք եւ աղտոտված։ Մենք կապ հաստատեցինք նաեւ ներքին քաղաքապետ Հայկ Մարությանի հետ, սակայն վերջինս տեղեկանալով, որ զանգահարողը լրագրող է, խորհրդակցության պատճառաբանությամբ կախեց լսափողը։ Իսկ թե ինչ զարգացում կստանա այս աղմկահարույց գործը, կիմանանք հետագա դատական քննությունների արդյունքում, որոնց վերաբերյալ առաջիկա թողարկումներում կլինեն հիշեցումներ։ Ապօրինի ծառահատումների դեմ Լոռու մարզի դատախազության եւ մյուս իրավապահ մարմինների կողմից տարվող հետևողական պայքարը 2021 թվականին ապահովել է դրական արդյունքներ։ Իրականացվող կանխարգելիչ հսկողական գործողությունների, ինչպես նաև դատախազության կողմից խիստ քաղաքականության արդյունքում անհամեմատ նվազել է ապօրինի հատված ծառերի քանակը, ինչպես նաև պետությանը պատճառված վնասները։ Ապօրինի ծառահատմամբ պետությանը պատճառված վնասը 2021 թվականին կազմել է գրեթե 193 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ, ինչը 2020 թվականի համեմատ շուրջ 2.4 անգամ պակաս է։ Պատճառված վնասները վերականգնելու համար Լոռու մարզի դատախազությունը ձեռնարկում է մեղադրյալների զբռնագանձման պատշաճ իրավական գործընթաց։ Եթե նախկինում անտառների պահպանության համար պատասխանատու պաշտոնատար անձանց նկատմամբ հարուցված գործերից ընդամենը 1 էր ուղարկվել դատարան, ապա 21 թվականին հարուցվել է 54 քրեական գործ, որից 34 պաշտոնատար անձի վերաբերյալ գործերն ուղարկվել են դատարան։ 2021 թվականին ապօրինի ծառահատման հատկանիշներով Լոռու մարզում իրավասու մարմինների կողմից հարուցվել է 130 քրեական գործ։ Ապօրինի ծառահատումների դեմ Լոռու մարզի դատախազության եւ մյուս իրավապահ մարմինների կողմից տարվող պայքարը 2021 թվականին ապահովել է դրական արդյունք։ 2020 թվականի համեմատ 44%-ով պակասել են ապօրինի ծառահատումների դեպքերը։ Եթե ապօրինի ծառահատման պետությանը պատճառված վնասը 2020 թվականին կազմել էր ընդհանուր 450
ունի 7.085.634 դրամ, որից հաջողվել էր վերականգնել 0.4%-ը, ապա 2021 թվականին պատճառված վնասը կազմել է 193.074.160 դրամ, որից վերականգնվել է 29.754.000 դրամը։ Պատճառված վնասները վերականգնելու համար Լոռու մարզի դատախազությունը բոլոր դեպքերում բավարար հիմքերի առկայությամբ ձեռնարկում է մեղադրյալներից բռնագանձման պատշաճ իրավական գործընթաց։ Ապօրինի անտառահատումների դեմ պայքարում Լոռու մարզի դատախազությունը որտե գրել է անզիջում պայքար, որի շրջանակներում իր ամբողջ գործիքակազմ է կիրառել է ապօրինի հատված ծառերը, հայտնաբերվելու դրանում ներգրաված մեղավոր անձանց հայտնաբերելու և համապատասխան քերաիրավական ներգործության միջոցներ նրանց կիրառելու համար։ Համեմատությամբ 2020 թվականին արձանագրվել էր մոտ 4100 ապօրինի հատված ծառեր, իսկ 2021 թվականին 2100 ծառեր։ Թվականակը զգալի նվազել է 2021 թվականի ընթացքում, ինչը պայմանավորված է հիշյալ աշխատանքներով։ Դատախազի խոսքով հետևողական աշխատանք է իրականացվել նաև անտառահատման յուրաքանչյուր դեպքում պաշտոնեական հանցագործության առկայությունը ստուգելու, անտառների պահպանության համար պատասխանատու պաշտոնատար անձանց գործողություններին համարժեք քրեաիրավական կամ կարգապահական գնահատական տալու առումով։ Եթե 2020 թվականին ընդամենը 1 պաշտոնատար անձ էր դատի տրվել անտառապետ, ապա 2021 թվականին մենք քրեական հետապնդում ենք կառուցել թվով 54 անձի նկատմամբ, որոնցից 22 քրեական գործ 34 անձի նկատմամբ ուղարկվել է դատարան, իսկ մնացած քրեական գործերով նախաքննությունը շարունակվում է, նաև մենք սույն տարում 2022 թվականին նորից անձանց նշված հանցագործությունը կատարելու ու հանգամանքով պայմանավորված տվել ենք դատի։ 2021 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 315-րդ հոդվածի տարբեր մասերով հարուցվել է 54 քրեական գործ, 22 քրեական գործ 34 պաշտոնատար անձի վերաբերյալ ուղարկվել է դատարան։ Պետությանը պատճառված վնասը վերականգնելու համար որպես մեղադրյալ ներգրաված պաշտոնատար անձանց պատկանող գույքերի վրա դրվել են կալանքներ։ Համեմատության համար նշենք, որ 2020 թվականին նշված հանցակազմով հարուցվել էր ամենը 7 քրեական գործ, որից դատարաններ ուղարկվել 1 քրեական գործ 1 անձի վերաբերյալ։ Բացի այդ, 2021 թվականի ընթացքում Հայանտար ՊՕԱԿ տնօրենի պաշտոնակատարին, ՊՕԱԿ տարբեր մասնաճյուղերի տնօրեններին մարզի դատախազությունից հասցեագրվել է 50 միջնորդագիր։ Պատասխանատու աշխատակիցների աշխատանքում տեղ գտած թերությունների, դրանց պատճառների վերացման ուղղությամբ միջոցներ ձեռնարկելու համար։ Մեղադրանքը իրենց նկատմամբ հարուցելը պայմանավորված է նրանով, որ կոնկրետ իրավասու մարմինները ոչ պատշաճ են կատարել իրենց աշխատանքային պարտականությունները ժամանակին և ըստ պատշաճ կարգի չեն հսկել իրենց կծված այն տարածքները, որտեղից կատարվել են ապօրինի ծառայատումները։ Նաև նրանց գույքերի վրա դրվել են անհրաժեշտ ծավալի կալանքներ, որպեսզի ապահովենք նաև պետությանը պատճառված վնասի բռնականձումը։ Դատախազությունն առաջարկել է ամենօրյա հսկողություն սահմանել մարզի անտառամերձ հատվածներին հարակից ճանապարհներին, անտառամերձ բնակավայրերում բնակվող այն անձանց նկատմամբ, ովքեր ունեն ամենագնաց բենզասղոցներ, ինչպես նաև պարբերաբար ստուգել նշված բնակավայրերում և հարակից տարածքներում գործող փայտամշակման արտադրամասերը, փայտագործմամբ զբաղվող անհատ ձեռնարկատերերի արհեստանոցները։ Ապօրինի ծառահատումները կանխելու միտումով Լոռու մարզի դատախազությունը վերլուծել և ուսումնասիրել է անտառատնտեսության աշխատակիցների և պաշտոնատար անձանց բոլոր տվյալները։ Պարզվել է, որ նրանց շարքերում եղել են նաև նախկինում ապօրինի ծառահատումներ իրականացնելու համար դատվածություն ունեցող անձինք։ Փաստվել է, որ մի շարք դեպքերում նախկինում իրենց պաշտոնական դիրքի հետ կապված նախկինում դատապարտված անձինք շարունակում են պաշտոնավարել, կամ նախկինում դատվել են ապօրինի անտառահատումներ կատարելու համար, աշխատանք են ընդունվել նշված ոլորտում, ինչը չի կարող դիտվել որպես արդյունավետ աշխատանք, ինչը չի կարող ծառայել որպես բաժի նպատակների իրացման տեսանկյունից, դրա համար համապատասխան գրություն է հասցեագրվել իմ կողմից Հայանտար ՊՕԱԿ-ի տնօրենին և
գրության տվյալների համաձայն կոնկրետ շրջաբերական է իջեցվել բոլոր անտարտտեսության տնօրեններին, որպեսզի հետայսու աշխատանքի ընդունելու հարցը քննարկվի նաև այդ համատեքստում, պարզեն նաև թե անձիկ նախկինում դատապարտված եղել են թե ոչ, իրենց պաշտոնական դիրքի հետ կապված եթե դատապարտված են եղել, բացառվի նրանց կոնկրետ այդ ոլորտում աշխատանքի ընդունվելու հանգամանքը։ Առանձին միջնորդագրերի քննարկման արդյունքում աշխատանքից ազատվել են անտարատնտեսության մասնաճյուղի պահպանության գծով փոխտնօրեն, տարբեր մասնաճյուղերի անտարապետությունների 4 անտարապետ, տարբեր կարգապահական տույժերի են ենթարկվել 20 անտարապահ և 9 անտարապետ։ Բազմաթիվ միջնորդագրեր դեռևս քննարկման փուլում են։ Խնդիր է դրվել նաև ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ, կասեցված վարույթներում չբացահայտված ապօրինի ծառահատումները կատարողներին, դրա հետ կապված պաշտոնատար անձանց ներգրավման հնարավոր կոռուպցիոն գործարքները բացահայտելու ուղղությամբ ապօրինի ծառայությունների դեմ պայքարում դրանցում ներգրաված անձանց նկատմամբ պայքարը լինելու է պայքարը եւ գնահատականը լինելու է շատ կոշտ։ Դատախազությունը շարունակում է անկոտրում պայքարն ու վստահ է ձեռնարկված միջոցներն ապագայում կտան զգալի արդյունքներ։ Հայաստանում 2022 թվականը հայտարարված է թմրամիջոցների դեմ պայքարի տարի, որի աշխատանքների իրականացմանն է լծվել իրավապահ ողջ համակարգը։ Հերթական խոշոր բացահայտման վերաբերյալ դատախազությունում հաստատվել է մեղադրանք, որի շուրջ 1 անձի մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 268-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 267-րդ հոդվածի 4-րդ մասի առաջին կետի հատկանիշներով։ Սույն գործով նախաքննությունը շարունակվում է եւ չի բացառվում, որ գործով մեղադրյալներ կներգրավվեն նաեւ այլ անձինք, որոնցից մեկը ի դեպ պաշտոնատար անձ է։ Գործի մանրամասները ներկայացնում են Արարատի մարզային դատախազությունից։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում ապօրինի թմրանյութ ձեռքբերելու եւ իրացնելու կասկածանքով կանանավորվել է Երևան քաղաքի բնակիչ։ Քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ սույն անձը հանդիսանում է նաեւ մեղադրյալ 1 այլ քրեական գործի շրջանակներում, որի նկատմամբ խափանման միջոց չի կիրառվել։ Դատարանն անհիմն է որակել քննիչի կողմից ներկայացված միջնորդությունը, որից էլ օգտվել է անբաստանյալն ու կատարել նույնասեռ 1 այլ հանցավոր արար։ Եվ կանանավոր հիմքերումի թիվը այլոց նշվել դրվել է նաև քրեական օրենքով չթույլատրված արար կատարելու հիմքը, սակայն չգիտես ինչու անհասկանալի պայմաններում Երևան քաղաքի առաջին այցյանի դատարանը մերժել է քննիչի ներկայացրած միջնորդությունը։ Մասնավորապես պարզվել է եւ հիմնավորվել, որ Երևան քաղաքի բնակիչ Արսեն Բազոյանը քրեական գործով դեռևս ինքնությունը չպարզված Woman Andraniki միջոցով Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի Woman Kharami հետ միաց Սին թմրանյութ իրացնելու նպատակով մաքսանենք ճանապարով Հայաստանի սահմանեն ներմուծել առանձնապես խոշոր չափերի 86.9 գրամ հաստատված քաշով մետամֆետամին, ինչպես նաև հերոին եւ տարբեր քաշով այլ թմրամիջոցներ։ Տարբեր քաշերի ապյուն տեսակի թմրամիջոց, որոնց վերաբերյալ նշանակվել է դատաքիմիական փորձակնություն, որի եզրակացությունը դեռևս չի ստացվել։ Նույն օրը Արսեն Բազոյանի նկատմամբ խափանման միջոցը որպես կանոնավորում ընտրելու վերաբերյալ միջնորդությունը ներկայացվել է և Այզորի մարզերի ընդհանուր իրավարության դատարան և դատարանի կողմից ներկայացված միջնորդությունը բավարարվել է և վերջինիս նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կանոնավորումը 2 ամիս ժամկետով։ Կատարված հանորեն վտանգավոր արարքի համար Արսեն Բազոյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 268-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 267.1 հոդվածի 4-րդ մասի առաջին կետի հատկանիշներով։ Առաջադրված մեղադրանքում վերջինս իրեն մեղավոր է ճանաչել մասնակի և տվել է խոստովանական ցուցմունքներ։ Մեր զրուցակիցը չի բացառում նաև, որ առաջիկայում մեղադրանքներ առաջադրվեն նաև այլ անձանց։ Հնարավոր է, որ այլ անձինք եւս ներգրավվեն գործում որպես մեղադրյալ։ Այո, քանի որ ինչպես արդեն նշեցի, տվյալ գործով դեռևս ինքնությունները չպարզված անձինք եւս դերակատարություն են ունեցել տվյալ հանցանքի կատարման մեջ եւ այդ մասով նախաքննությունը շարունակվում է։ Նշենք, որ Արսեն Բազոյանը հանդիսանում է հայտնի Բանդայի գործով մեղադրյալներից մեկը, որը բացահայտվել էր դեռևս 2013 թվականին։ Նա որպես մեղադրյալ է ներգրաված նաեւ 1 այլ թմրանյութի գործով։ Նկատենք, որ թմրամիջոցների ապօրինի շրջանառության խոշոր դեպքեր բացահայտվել նաև օրեր առաջ։ Դատախազության մեր զրուցակիցը վստահեցնում է, որ նույն ինտենսիվությամբ շարունակվում են աշխատանքները նման դեպքերը բացառելու և կանխելու ուղղությամբ։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալը խախտելով թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը փորձել է թմրանյութ ձեռք բերել։
Վերջինս նկատելով, որ իր հետ նույն քրեակատարողական հիմնարկում գտնվող մեկ այլ դատապարտյալի կինը պարբերաբար այցելում է քրեակատարողական հիմնարկ ամուսնուն տեսակցելու։ Այդ դատապարտյալի հետ գալիս է համաձայնության, որի համաձայն կինը հաջորդ այցի ժամանակ իր համար նույնպես որոշակի իրեր պետք է բերի։ Նախնական պլանի համաձայն կինն առանց իմանալու, թե ինչ իրերի մասին է խոսքը, պայմանավորվում է Վանաձոր քաղաքում մի անձի հետ, ումից պետք է վերցնի փոխանցվելիք իրերը։ Քրեակատարողական հիմնարկում պարզվում է, որ կնոջը թմրանյութ էին փոխանցել։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի հիմնական դատապարտյալը 2022 թվականի փետրվարի 1-ին փորձել է ապօրինի ձեռք բերել խոշոր չափերի հաստատուն քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Տավուշի մարզի բնակչուհին եկել է Վանաձոր քրեակատարողական հիմնարկում գտնվող ամուսնուն տեսակցելու։ Ամուսինը մինչ կնոջ ժամանումը նույն քրեակատարողական հիմնարկում պատիժ կրող հիմնական դատապարտյալի հետ պայմանավորվածություն է ձեռք բերում, որ կինը իր խնդրանքով վերջինիս համար նույնպես որոշակի իրեր կբերի Վանաձոր քաղաքից։ Այդ կինը Վանաձոր քաղաքից այդ խոստացված իրերը վերցրել եւ տեղափոխել է Վանաձոր քրեակատարողական հիմնարկ։ Telegram հավելվածի միջոցով քրեակատարողական հիմնարկից կապեն հաստատել կնոջ հետ եւ ուղղորդել Այլանդի մոտ, ով էլ կնոջն է փոխանցել փաթեթավորված հանձնուկը։ Կինը վերցնելով այն գնացել է քրեակատարողական հիմնարկ առանց հանձնուկի պարունակության մասին իմանալու։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկում նրա եւ իրերի զննությամբ հայտնաբերվել է խոշոր չափերով 49936 գրամ ընդհանուր քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Պարզվում է, որ կնոջ ամուսինը դատապարտված է եղել սպանության համար։ Ժամանակին դատապարտյալի ընկերը բռնաբարել է վերջինիս կնոջը, որի համար էլ վրեժ խնդիր է եղել եւ հայտնվել քրեակատարողական հիմնարկում։ Նախաքննող մարմինը պարզել է, թե որ դատապարտյալն է ցանկացել ապօրինի կերպով ձեռք բերել թմրանյութը։ Նախաքննության կատարման ընթացքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քրեադատավորական միջոցառումների արդյունքում հայտնի է դարձել այն անձը, ով հիշատակված կնոջը ապօրինի կերպով իրացրել էր թմրամիջոց։ Հայտնի է դարձել նաև, ում համար պետք է փոխանցվել այդ թմրամիջոցը, նա նույնպես Վանաձոր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ։ Այդ անձին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 266-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով, խափան միջոցներ ընտրվել կալանավորումը։ Մեղադրյալը չի ընդունել իրեն առաջադրված մեղադրանքը, քննիչի խոսքերով գրեթե ցուցմունքներ չի տվել։ Սակայն նախաքննության ընթացքում լրիվ հիմնավորվել է իր կողմից այդ հանցանքի կատարումը և գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Օրերս Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց վնասվածքով տեղափոխված քաղաքացին իրավապահներին հայտնել է, թե վնասվածքը ստացել պատահական ընկնելու հետևանքով։ Դեպքից ժամեր անց պարզվել են դեպքի իրական հանգամանքներն ու քրեական հետախույզների պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ բացահայտվել, որ իրականում տեղի ունեցել հանցագործություն։ Դեպքի արդիվ նյութերը նախապատրաստվել եւ փոխանցվել են քնչական կոմիտեի ավան նոր նորք քնչական բաժին, որտեղ արդեն հարուցվել է քրեական գործ։ Դեպքի մանրամասներն ու հանցագործության բացահայտման ուղղությամբ իրականացված աշխատանքները ներկայացնում են ոստիկանության ավան նոր նորք բաժնի ավանի բաժանմունքից։ Պարզվում է, այս շամփուրը նախատեսված է ոչ միայն խորոված պատրաստելու համար, այլև այն հիանալի միջոց է հանցագործությունը քողարկելու, սակայն դա միայն թվացյալ պարագայում եւ ոմանց համար։ Մայիսի 29-ի գիշերը Հերացու անվան թիվ 1 հիվանդանոց դիմաց քաղաքացին հենց այս մտադրությամբ էլ Որովայնի շրջանում ստացված վերքով տեղափոխվել էր հիվանդանոց, սակայն նրա պատճառաբանություններն այդպես էլ չհիմնավորվեցին, մարմնի վրա առկա վերքերն այլ բան էին հուշում։ Ոստիկանության ավանի բաժանմունք առաջին համալսարանական հիվանդանոցից ազանգ է ստացվել այն մասին, որ իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել Ռուստամ Վլադիկի Բագրատունյանը, ծնված 1994 թվականի Որովայնի առաջին պատրիկ կտրած վնասվածք ախտորոշմամբ։ Վերջինս հիվանդանոցում հայտնել է, որ վնասվածքը ստացել է խորովածի շամփուրը ձեռքը վազելուց ընկնելու հետևանքով։ Տղամարդու բացատրություններն իրավապահներին հավատ չեն շնչում եւ առաջ էին քաշվում մի քանի վարկածներ, այդ թվում դանակահարության։ Հենց այս վարկածի վերաբերյալ էլ ստացվում է օպերատիվ տվյալներ, հարուցվում է քրեական գործ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին կետի հատկանիշներով։ Իրավապահները շատ արագ պարզում են ինչպես դեպքի հանգամանքներն, այնպես էլ կատարողի ինքնությունը։ Իսկապես կատարվել էր դանակահարություն, որը Քեր ունեցել նույն օրը Բագատունյանի սեփական տան բակում կենցաղային հարցերի շուրջ առաջացած վիճաբանության ժամանակ։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելով պարզ է դարձել, որ նույն օրը ժամը 00:10-ից 00:40-ը ժամանակահատվածում Ռուստամ Բագրատունյանին իր տան բակում
կենցաղային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ մարմնական վնասվածք է հասցրել 1999 թվականին ծնված Բաղդասարյանը։ Ձեռնարկված օպերատիվ միջոցառումների արդյունքում նույն օրը Երևան քաղաքի ԳԱԻ պողոտայից վերջինս հայտնաբերվում եւ բերմանը ենթարկվում ոստիկանության ավանի բաժանմունք։ Այնուհետև ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք կատարվածի վերաբերյալ։ Նախնական տվյալներով կողմերի միջև վիճաբանությունն առաջացել է հեռախոսը չվերանորոգելու պատճառով։ 30,000 դրամ գումարը վերցրել, սակայն հեռախոսն այդպես էլ չէր վերանորոգել։ Հանցագործության գործիք հանդիսացող դանակը հայտնաբերվել է, 23-ամյա տղամարդը ձերբակալվել։ Նախաքննությունն այս պահին դեռ շարունակվում է։ Իրավախախտման հանդիպելիս բարձրաձայնեք, որովհետև դա կարևոր է սոցիալական արդարադատության վերականգնման համար։ Զանգտվեք կամ գրեք մեզ, եթե գտնում եք, որ ոտնահարվել են ձեր իրավունքները։ Եվ հիշեք, մենք մի շարժվում ենք հանցանքի հետքով։